Երեք ամբողջ համացանցը եւ հանրությունը քննարկում էր Արտաշ Ասատրյանի դստեր գեղեցիկ հարսանիքը։ Հարսանյա ծառայողության համար օրեր առաջ Միացյալ Նահանգներից Հայաստան էր եկել Արտաշ Ասատրյանի եղբոր Սետրակի հարսը։ Աննան դեռ օրեր առաջ էր եկել ու այս օրերին հարազատ քաղաքից Էջմիածնից հրապարակումներ էր անում։ Աննան իր գեղեցիկ տեսքով առանձնացել է նաև երեք Ասատրյանների հարսը երկու զգեստեր ընտրել օրվա համար՝ կարճ վարդագույն և սև էլեգանց գեստ արդեն երեկոյան խնջույքի համար։ Հավելենք նաև, որ Սետրակ Ասատրյանի որդին Արամ Ասատրյանը ամիսներ առաջ Միացյալ Նահանգներում ամուսնության գերշքեղ առաջարկեր արել սիրելիին Աննային։ Տիգրան և Արտաշ Ասատրյանները իրենց սոցիալական էջերում հրապարակել էին անակնկալ առաջարկության հուզիչ ու գեղեցիկ կադրերը։ Հարկ է նշել, որ Արամը երեք ներկա չէր քույրիկի հարսանիքին ու միայն սոցիալական էջերում է շնորհավորել նրան ու երջանկություն մաղթել։ Առաջարկում ենք դիտել Աննայի հրապարակումներից մի քանիսը։